Շնորհակալություն Մեծարգո, ազգային ժողովի Մեծարգո նախագահ, արգելի փոխոստակներ, սիրելի խորհրդարան, ռոմանտիկ տրամադրություն է այսօր վերջին զանգի, կարծեք թե, բայց ես ուզում եմ մեկ այլ էջով շարունակել իմ գործընկերների շատ ազնիվ ու շիտակ խոսքն այստեղից, խոսելով այն անդրս քաղաքական շեշտադրումների մասին։ Ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը որոշել է առաջադրվել խորհրդարանական ընտրություններին և մենք մասնակցելու ենք այս ընտրություններին։ Ես հասկանում եմ, որ Հայաստանի նորագույն պատմության մեջ դժվար է մարսել առաջին նախադեպը, երբ որ նախորդ իշխանությունները ոչ թե ջախջախվում, տերողվում, անհետանում է, ինչպես կոմունիստներն էին, ՀՀՇ-ն էր հին իր կազմով, այլ փորձում է ինստիտուցիոնալ քաղաքական հիշողություն պահել քաղաքական դաշտում, ստեղծելով ավանդույթներ քաղաքական համակարգի կայացման։ Կարծում եմ, սա այն դեպքն է, երբ որ հանրապետական կուսակցության մասնակցությունը իրականում նպաստելու է ժողովրդավարության զարգացման Հայաստանում և պետականաշինության շահունակականությանը, որովհետև և մեր գիտելիքները, և մեր փորձը, և մեր սխալները կարող են շատ թանկ պաշար լինել, շատ թանկ լինել նաև այս իշխանությունների համար։ Այնուհանդերձ դնում եմ նաև ես այն ընտրատարածքում, որտեղ ծնվել եմ, որտեղ ապրում եմ, Երևանի կենտրոն, Նոր Մարաշն ու Բարաշեն, թիվ 4 ընտրատարածքում, և հույս ունեմ, որ կլինեն մարդիկ, որոնք կցանկանան խորհրդանում տեսնել քաղաքական գործիչների, գործիչների, որոնք ունեն փորձ, որոնք ունեն գործադիր իշխանության փորձ, երկիրը ներկայացնելու փորձ, և անհամեստորեն թող չտվա նաև հնարավորություններ, մտավոր կարողություններ աշխատելու նաև այս իշխանությունների հետ։ Նայում եմ այսօր մեր փոխվարչապետերի հարցազրույցները, մեկը մյուսից ընտիր, ասում է, մենք մրցակիցներ չունենք, ՀՀԿ-ն մեզ մրցակից չի, մի փոխվարչապետն է ասում, մյուսն ասում է, մենք արդեն հաղթել ենք, տղեք, նորից ասեմ, մի կրկնեք իմ ու պարոն Շարմազանով կներեք հետիկի սխալները, մի արեք դա, որտեվ կործանումը սկսում է մեծամտությունից, կործանումը սկսում է գորոզամտությունից, մի արեք դա, Փառք Աստծո մի նախարար գտնվեց, կրթության գիտության նախարարն էր, էլի բարեկիրթ, լավ է, այդ նախարարները միշտ բարեկիրթ են եղել, ասաց, որ բոլորն են մեզ մրցակից։ Ախր եթե գլուխ եք գովում Նիկոլի Շուքի ստվերի տակ, հիշեք, եթե ձեր նախընտրական եռյակը առաջի տեղում լինի Նիկոլի ուսապարկը, երկրորդ տեղում լինի Նիկոլի դուխով կեպկեն, երրորդ տեղում լինի Նիկոլի հազը, դուք 1-80% ձայն եք հավաքելու։ Իսկ եթե ռեյտինգայինում, այնտեղ որտեղ ես եմ դնում, դնի ոչ թե կոնկրետ ֆիզիկական անձ, այլ սելֆիի ձողիկը Նիկոլի, էլի առաջի տեղն է գրավելու։ Այս Նիկոլամանիայի պտուկները օգտվել քաղեք, բայց մի թափարեք, դուք ունեք գուցել լումա, բայց ոչ այնքան լումա, որ կարողանաք այդ քաղաքական ժառանգությունը վերագրեք ձեզ։ Ես կարծում եմ, որ եթե ուզում ենք քաղաքական բանավեճ ընտրարշավում, խնդրեմ, կարծում եմ դա է ճիշտը, եթե չեք ունենանք ճնշող, ազատություն ճնշող, ժողովրդավարություն ճնշող, բազմակարծություն ճնշող մեծամասնություն խորհրդարանում, որը ցավոք սրտի որևէ քաղաքական մթերք, պրոդուկտ, օրակարգ մեր ժողովրդին չի կարող ներկայացնել։ Բարի երդ մեզ։